դե ամեն դեպքում ֆրանսիան նաև ԱԳՆ-ը ներկայացուցիչ մակարդակով կարող է հանդես գալ։ Իհարկե սա զգալի նշաձողի իջեցում է Հայաստանի պարագայում, որտեղ մենք առաջի դեմքերի մակարդակով ենք միշտ շփումներ ունեցել, ոչ թե ԱԳՆ-ների մակարդակով հայ-ֆրանսիական հարաբերությունները ավանդաբար բարձր են եղել։ Իսկ Մակրոնը ձայն չհանեց, որտեղ Ֆրանսիան ամեն ինչ ասել է արդեն։ Դրանից են կոմել ինչ ասի, որ Հայաստանի Հանրապետության համար նորություն լինի։ Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության կառավարական վարկը ցույց է տալիս, որ Մակրոնի բոլոր փութերը ուղղակի կապ հաստատելով Հայաստանի Հանրապետության հետ ուղղակի անիմաստ են։ Հետևաբար Մակրոնը Հայաստանի մասով խոսում է Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, խոսում է Եվրամիության հետ, խոսում է բոլոր հնարավոր շահագրգիռ պետությունների հետ, այդ թվում նաև Ադրբեջանին այլ կերպով զգուշացնելով, Իրանի հետ համագործակցային առումով այս ենթակառուցվածքների ապաշարժափակման իրավիճակի պայմաններով, բայց ուղիղ ինչ խոսեն։ Երբ որ ինչ-որ մեկ այդ ուղիղ դու խոսում ես, նշանակում է պետք է հասկացվածություն ենթադրի այդ ուղիղ խոսքը, գործողությունների ճանապարհային քարտեզ և գործողություններ։ Օրինակ ինչ է ակնկալում ձեր կարծիքով Ֆրանսիան Հայաստանից 102-րդ ռազմաբազայի դուրս բերում և ֆրանսիական հնարավորությունների բացազատում Հայաստանի Հանրապետությունը։ Հնարավորությունների բացազատումը նույն ինքը ֆրանսիական զորքերի տեղակայում։ Ոչ միայն զորքերի, կարող են ինստրուկտորներ լինեն, ռազմավարական նշանակության սպառազինություն հայտնվի այստեղ, բալիստիկ հրտիրներ, գուցե և օթանավակայան լինի, որտեղ որ ֆրանսիական օդուժ տեղակայվի, գուցե և հակաօդային պաշտպանության կազմակերպման համար համապատասխան ստորաբաժանումներ տեղակայվեն։ Իսկ ով է բացառում նման բանը։ Միչև որ մեր պաշտպանության նախարարության ենթակայության տակ եղած ստորաբաժանումները այդ հմտությունները կսերտեն, կսովորեն և կկարողանան ինքնուրույն դա իրականացնել։ Ի վերջո սպառազինության շուկայի փոփոխությունը դա 1-2 օրվա ընթացքում չի լինում, ոչ թե 1-2 տարիների ընթացքում։ Սպառազինությունների շուկայի փոփոխություն նշանակում է տեխնոլոգիաներից օգտվելու հնարավորություններ զինված ուժերում։ Հիմա եթե մենք խորհրդային միության սպառազինության վրա սովորած եւ Ռուսաստանի Դաշնության սպառազինությամբ համատեքստում ծառայություն իրականացրած բանակին ինչպես ենք նորագույն տեխնոլոգիաների իրողություններ ներմուծելու, առաջին etap-ում դա անհնարին կլինի։ Առաջին etap-ում ինստրուկտորների եւ փոքրիկ զորամիավորումների տեղակայմամբ դա կլուծվի այդ հարցը, միջև մեր պաշտպանության նախարարությունն է իր կադրային կապիտալով առաջանցիկ այդ մակարդակին կհասնի։ Մա եթե 102-րդ ռազմաբազան լուրեր են պատտվում ասեկոսենների մակարդակով, այդ պայմանավորվածությունը պետք է ձեռք բերվեր այս տարվա ապրիլի 4-ին, բայց մենք տեսնում ենք ռեգիոնալիստները, ոչ միայն ռեգիոնալիստներ, այլ նաև ծայրագավառային քաղաքականություն են սկսել իրականացնել։ Ծայրագավառային Ֆրանսիային այդ դեպքում չէր խանգարի Հայաստանի ՀԱՊԿ անդամ լինելը, եթե Ֆրանսիան այդպես մտածի։ Չէ, դա դրա մեջ է մտնում։ ՀԱՊԿ-ի անդամ լինելով պայմանավորված եւ հայ-ռուսական երկուստեք պայմանագրերի համատեքստում անհնարին է 102-րդ ռազմաբազա դուք դուրս բերեք։ Անհնարին է առանց Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական շրջադարձի զինված ստորաբաժանումներ դուրս գան Հայաստանից։ 102-րդ ռազմաբազայի դուրս բերումը դա լիակատար ազատագրման հաղթանակի ծաղկեպսակն էր դառնալու։ Այսինքն դրանից առաջ նրանք պետք է ամբողջ Հայաստանի Հանրապետության պետական պարագծով մեկ Հայաստանի Հանրապետության ծառայությունների վերահսկողությունը պետք է հաստատեին, այդ թվում նաև ԵՄ դիտորդական առաքելության թվականակի ընդլայնում եւ տեղակայման վայրերի բազմազանեցում, ընդհանուր միջև մեր անցուղիների վերահսկողության, պետական սահմանի անցագրային կետերի վերահսկողություն, Զվարթնոց, Մեղրի եւ այլն եւ այլն։ Այնուհետև գալու էր ՀԱՊԿ-ից դուրս գալու հանգամանքը, ՀԱՊԿ-ից պետք է դուրս գային, երկրորդ քայլով պետք է լիներ հայ-ռուսական երկուստեք պաշտպանական անվտանգային պայմանավորվածությունների չեղարկումները, երրորդ քայլով 102-րդ ռազմաբազայի դուրսբերման ակտը։ Այնինչ որ արդեն այս տարի աշնանը պետք է կյանքի կոչվեր, առնվազն մի 6-ամյա ժամանակ մենք կտրամադրեինք ապրիլից միջև նրանք իրենց եղած չեղածը հավաքեին դուրս գային, որից հետո աշնանը արդեն Ֆրանսիան պետք է կարողանար փուլային եղանակով բացազատվել տարածաշրջանում։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանը այդ քայլին չի գնում, մնացել է նախքին իրողությունների տակ,
հավասարակշռման քաղաքականության կոմպլեմենտարիզմի եւ-եւի տակ մնացել։ Ինչ խոսեն Նիկոլ Փաշինյանի հետ։ Հիմա բալանսը փորձում են ապահովել Հայաստանի մասով զրուցելով այլ ուժային կենտրոնների հետ։ Բայց Հայաստանի հետ էլ խոսելու բան չկա, Հայաստանի հետ եթե խոսան, գետնի վրա իրողություն պետք է փոխվի, իսկ գետնի վրա իրողությունը չի փոխվում։ Այդ երկխոսությունը ԱՄՆ-ի հետ է գլխավորապես Ֆրանսիա ԱՄՆ։ Ոչ միայն Ֆրանսիա, Թուրքիա թշնամիների հետ էլ պետք է խոսեն։ Ֆրանսիա, Ադրբեջան, դուք չտեսաք Էմանուել Մակրոնի ելույթը ՄԱԿ-ում։ Բարձրացրեց Արցախի հարցը, բարձրացրեց Ադրբեջանի կողմից Հայաստանի նկատմամբ ճնշումներ, բռնաճնշումներ իրականացնելու գործընթացը, Հայաստանի պաշտպանության օրհասական հիմնախնդիրը, Ֆրանսիայի նախագահը, գերտերության նախագահ։ Քանի անգամ Հայաստան անունը հնչեցրեց ՄԱԿ-ի բարձր ամբիոնից եւ ճիշտ ֆիքսելով այն իրողությունը, որը մեր շուրջ իրականացվում է, իհեճուկս որոշակի մարդկանց, որ ասում էին բանն էր ի սկզբանե, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական լոզունգը տանում է ՄԱԿ-ի բարձր ամբիոն, ումը հետաքրքիր ապագա կա, ապագա լուրջ է ասում։ Կամ ինչպես է հնարավոր ապագա, եթե դու գտնվում ես ուղիղ պատերազմի վտանգի ներքո, ինչ ապագայի մասին ես դու խոսում։ Աներկբայորեն ապագա կա, բայց դուք իբրև ոչ քաղաքական ուժ։ Այս ժամանակ իրոք ապագա կա, բայց քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ Նիկոլ Փաշինյանը, եթե չլինեն պետական կառավարման բարձր օղակներում նստած, հիմա բուն հանդիպմանը, եթե անդրադառնաք, ինչ կարող եք ասել, ինչ կարող է ակնկալել Հայաստան այդ հանդիպումից, եթե Ադրբեջանը չի փոխում իր վարկագիծը, շարունակում է պահանջներ ներկայացնել սահմանադրության փոփոխության հետ կապված, ավելին ՄԱԿ-ի այդ գագաթնաժողովի օրերին հայտարարում է, որ պետք է զինվեն, որովհետև Հայաստանում ռևանշիստական ուժեր են գլուխ բարձրացնում, եւ Հայաստանի առաջարկը համաձայնեցված դրույթներով փաստաթուղթ ստորագրել, պարզապես անվանում է պարզունակ եւ ոչ ադեկվատ առաջարկ Ադրբեջանին։ Հիմա այս պայմաններում մենք ինչ կարող ենք գլխավորապես ակնկալել Բլինքենից։ Հայաստանը նկատի ունեք, այն ինչ որ աշխարհը Հայաստանի մասով անում է, մենք արդեն դա տեսնում ենք։ Հիմա Երևանում որևէ հրթիռներ չեն ընկնում, չէ՞։ Սամանին անդոր է, չէ՞։ Դա մեր բանակն է ապահովում։ Իհարկե ոչ, կոնսենսուսային իրավիճակն է բերվել համապատասխան հավասարակշռության։ Վերջին հարվածը տեղի ունեցավ սեպտեմբերին Վլադիմիր Պուտինի այցելությունը Բաքու, Արևմտյան եւ Իրանի Իսլամական Հանրապետության համատեղ օպերացիայի միջոցով կանխվեց։ Կանխեցին։ Եվ շարունակաբար ասենց էլի ակտիվանալու են մեր թշնամիները, մեր իրենց շահերով պայմանավորված բարեկամները արկախելու են, մենք կարավորական վարք ենք դրսևորելու, նշանակում ենք սուբյեկտ չենք, մենք օբյեկտ ենք։ Մենք օբյեկտի քաղաքականություն ունենք։ Հիմա օբյեկտը սեղանի շուրջ է նստելու Ադրբեջանի եւ օբյեկտը սեղանի վրա է հայտնվել։ Լավ, սեղանի վրա է հայտնվել։ Հիմա Բլինքենը եւ Բայրամովը ինչ են խոսելու Հայաստանի մասին, եթե Հայաստանը օբյեկտ է եւ իրեն մասին պետք է։ Ամերիկայի միացյալ նահանգները ասելու է, պետք է գնանք խաղաղության, փոխստեք համաձայնեցված եւ սերունդների համար հավասարարժեք եւ ոչ նսեմացուցիչ պայմաններով։ Բայրամովը ասելու է կամ այո, կամ ասելու է տեսնենք ու գնալու են ու ոչինչ չանեն, որտեվ Ադրբեջանի թիվ 1 նպատակը Հայաստանի ոչնչացումն է։ Էգզիստենցիալ գոյութենական պայքար է գնում։ Կամ մենք ենք լինելու, կամ նրանք։ Նույնը կասեք նաև Թուրքիայի մասով, եւ այս գրավորական վարկագիծը ինչ կապ ունի Թուրքիայի հետ, կապել արդյոք Թուրքիայի հետ, որովհետեւ Էրդողանի հետ հանդիպումը բազմաթիվ գնահատականների առիթ է դարձել, շատերն ասում են, ահա, ժպիտը, լայն ժպիտը վկայում է այն մասին, որ այս մարդը մտածում է միայն Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու, Թուրքիայի նստայդում հանձնվելու մասին։ Թուրքիայի հետ հնարավոր է հարաբերությունները կարգավորել, բայց ոչ հանձնվելու ճանապարհով։ Հիմա մենք ինչ ենք տեսնում, ինձ այդ դա է հետաքրքիր։ Մենք իսկապես տեսնում ենք, որ մենք ընդունում ենք թուրքական ազդեցության մեծացում մեր տարածաշրջանում։ Ոչ միայն, այդ թվում նաև չենք մերժում ռուսական ազդեցության մեծացումը։ Այսինքն Հայաստանը կարևորական վարք է դրսևորել, որ ուժը ավելի այդ ձեռնամարտում ուժեղ կգտնվի, նայել կտարածվի այստեղ։ Մենք չենք ուզում մերը ասել, մենք չենք ուզում անկախ լինել։ Վարերի մակարդակով է մեր անկախությունը ֆիքսվում, ոչ գործողությունների։ Գործողությունների մակարդակով
ֆիքսելու պարագայում մենք կհասկանանք, որ աշխարհում ՄԱԿ-ի ձևաչափը ուզում են փոփոխության ենթարկել։ Աշխարհում արդեն քաղաքական խոսույթի շրջանակում շրջանառվում է բռնապետությունների եւ ժողովրդավարությունների թեզիսը։ Իսկ այսօր Հայաստանի Հանրապետությունը շատ ճգնաժամային եւ բիֆուրկացիոն կետում է հայտնվել։ Հիմա մենք կտեսնենք ժողովրդավարությունը հաղթանակի վերջո կտանի, եթե ժողովրդավարությունը հաղթանակ տարավ, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում քաղ բանտարկյալներ, ռեպրեսիաներ, մամուլի գրա քննություն, խմբագրություններ չեն լինի։ Բայց մենք անուղակի դա տեսնում ենք, հրահանգներ են իջեցնում mass media-ին, սրան կանչեք, նրան մի կանչեք, նրան կանչեք, սրան կանչեք։ Հոգեբանորեն ավտորիտար մտածելակերպ ունեցող անձիկ են որոշում ներկայացնողների հարթակներում նստած։ Փորձում են ամեն կերպ անուղակի եւ ուղակի մեթոդներով խաթարել այլընտրանքային հնարավորությունները Հայաստանի Հանրապետությունում եւ այլն եւ այլն։ Հաթաթա են տալիս, սպառնալիքներ են հնչեցնում։ Այս վարքագիծը փոփոխված վարքագիծ է։ Կարելի է ասել, որ ինչ որ պահից փոխվեց իշխանության վարքագիծը, թե իշխանությունը չգիտեն։ Չգիտեն հիմա, իշխանությունները պատշաճ վարք չեն դրսևորում նման արատավոր իրողությունները կասեցնելու համար։ Մենք ունենք կասկածի իրավունք, որ դա կարող է լինել ուղղորդված լինել իշխանությունների կողմից, եթե նրանք պատշաճ դիրքավորում եւ վարքագիծ չեն դրսևորում նման արատավոր երևույթները կասեցնելու Հայաստանի Հանրապետությունում։ Եվ Աստված մի ասաց է, որ ընտրական իրավունքի պարագայում հանկարծ մենք արձանագրենք, որ ժողովրդավարությունը հարված են հասցնում եւ սպանում են։ Դա կլինի մեր վերջը, Հայաստանի վերջը։ Ժողովրդավարությունը միակ փրկողակն է մնացել մեր կենսունակության ապահովման համար։ ՄԱԿ-ի ձևաչափը ամբողջությամբ փոխվում է։ Առաջարկ է հնչեցվել, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում տեղ զբաղացնեն նաեւ Հնդկաստանը, Գերմանիան։ Առաջարկ է հնչել Ռուսաստանին առհասարակ դուրս շպրտել մշտական անդամության կարգավիճակից, որտեվ սաբոտաժի է ենթարկում եւ աշխարհակարգի փլուզման դեմ գործողություններ է կատարում։ Եվ այս տրանսֆորմացիաները, եթե չեն հասել իրենց ապոգեին, իրենց վերջնական տեսքին եւ կյանքի ուժի մեջ չեն մտել, նշանակում է դրանց սատարման համար ընդդիմամարտություն է ընթանում գլոբալ։ Ընդդիմամարտություն, կոնֆլիկտ։ Այս գլոբալ կոնֆլիկտի շրջանակում մենք ռեգիոն իբրև, որը ածանցյալն է աշխարհակաղակական իրողությունների, ինչպես կարող ենք պարտադրել խաղաղություն չունենալով նմանատիպ ուժային հնարավորություններ։